Միացյալ Նահանգներն Ուկրաինային կոչանում նվազեցնել երկրում զորակոչային տարիքը 25-ից հասցնելով 18-ի։ Reuters-ը հայտնում է, որ նման կոչ է հնչել Ուկրաինայի զինված ուժերի զինվորականների անբավարարության հետևանքով։ Այս ամենից զատ Վաշինգտոնի վարչակազմը պատրաստվում է Ուկրաինային տրամադրել 725 միլիոն դոլար արժողությամբ ռազմական օգնության հերթական փաթեթը։ Այն կներառի հակատանկային զենքեր, անօթաչու թռչող սարքեր, ականներ, Stinger մարտհատար շարժական հակաօթային պաշտպանության համակարգեր և HIMARS բազմակի թիրային համակարգերի զինամթերք։ Մեծ Բրիտանիայի և Եվրամիության երկրների պաշտպանության նախարարները հանդիպել են Բեռլինում մի քանի օր անց այն բանից հետո, երբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ Մոսկվան իրավունք ունի թիրախավորել Ուկրաինային զենքմատակարարող երկրների ռազմական օբյեկտները։ Լեհաստանը միշտ պնդել է, որ Ուկրաինան բոլոր իրավունքներն ունի օգտագործելու արևմուտքի կողմից ուղարկված հրթիռները Ռուսաստանի դեմ ինքնապաշտպանության նպատակով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը սկսում է աշխատանքի նոր փուլ Իսրայելի և Համասի խմբավորման միջև Գազայի հատվածում հրադադարի շուրջ համաձայնության հասնելու համար։ Ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը նշել է, որ Բայդենը ծրագրում է այդ նպատակով գործակցել Թուրքիայի, Կատարի, Եգիպտոսի և տարածաշրջանի այլ երկրների հետ։ Իսրայելական զինվորականների ու լիբանանյան Շիա Հեզբոլահ շարժման միջև ձեռք բերված համաձայնության արդյունքում էլ դադարեցվել են ռազմական գործողությունները Լիբանանում։ Հազարավոր լիբանանցիներ, որոնք տեղահանվել էին պատերազմի պատճառով, չորեքշաբթի վերադարձել են հայրենիք։ Լիբանանյան և իսրայելական զորքերը զգուշացրել են նրանց հեռու մնալ որոշ շրջաններից, գործարքը չի վերաբերում Գազայի պատերազմին։ Մեքսիկայի նախագահ Կլաուդիա Շեյնբաումի հետ հեռախոսազրույցից հետո Թրամփը գրել է, որ Մեքսիկայի ղեկավարը համաձայնել է վերջ դնել միգրացիային Մեքսիկայով դեպի Միացյալ Նահանգներ, արդյունավետ կերպով փակելով հարավային սահմանը։ Նա նշել է, որ Մեքսիկայի ղեկավարի հետ քննարկել այն քայլերը, որոնք կարելի է ձեռնարկել թմրանյութերի մեծ հոսքը Միացյալ Նահանգներ դադարեցնելու համար։ Շեյնբաումն արագարձագանքել է սահմանը փակելու մասին Թրամփի խոսքերին, նշելով. Մեքսիկայի դիրքորոշումն է ոչ թե փակել սահմանները, այլ կառուցել կամուրջներ կառավարությունների և ժողովուրդների միջև։ Օրերս Թրամփը հայտարարել էր, որ հունվարին իր երթհմնակալությունից անմիջապես հետո Միացյալ Նահանգները 25% մաքսատուրք կսահմանի Մեքսիկայից և Կանադայից, նաև 10% մաքսատուրք Չինաստանից ներմուծվող ապրանքների նկատմամբ, դա պատճառաբանելով ԱՄՆ մտնող թմրանյութերի մեծ քանակով և միգրանտների մեծ հոսքով։ Շեյնբաումն էլ խոստացել էր համարժեք միջոցներ ձեռնարկել, եթե Միացյալ Նահանգները առևտրային պատերազմ սկսի։ Նա հայտարարել էր, որ Մեքսիկան էլ իր հերթին կբարձրացնի մաքսատուրքերը։ Նիդերլանդները որոշել է միանալ ֆրանսիական նախաձեռնությանը, որը մշակում է հեռահար հրթիռներ։ Ֆրանսիական նախաձեռնության շրջանակներում եվրոպական երկրները ցանկանում են մշակել ցամաքային թևավոր հրթիռներ 1000-ից 2000 կիլոմետր թռիչքի հեռահարությամբ։ Ծրագրին մասնակցում են նաև Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Իտալիան, Լեհաստանը և Շվեդիան։ Ակնկալվում է, որ դրա իրականացումը կտևի մի քանի տարի։